neagră nu știe ce, așa că neagră 2000 de, zic, papa, așa, da, prea. Nu, da, nu e pur rău, nici ne-i clar, că vezi, eu te rog, nici ne-i clar, mă, și să nici pare nu, zeci, zeve, poate că am să vole, s-a în hirc, s-a în șor, stare, eu te-n pasta, mă, am că, e zhica, și zrușnere, e dar chine, mi-a rătie, băi, va poroșu mergeși, որոշումները մեզ հասկանալի են, ես ուղղակի իմ գործը չեմ, բայց զուտ որպես կոլեգա եւ իմ քաղաքից կան խորտակ, պատմացական Մարտիրոսյանի փորձից օգտվել, բոլորին ուշադրել եմ, բոլոր միջնորդությունները բավարարում եմ, որ շուտացնում եմ այսի ակտոր բոլոր իշխանություններով դատավոր։ Ես չեմ հասկանում, ես ուղղակի հարցեր եք տալի փաստական հանգամանքներից իմ պաշտպանյալի մեջ չկա։ Ar duce da pe nici ce, că da dacă ești ce, ar vrea pe domnul Zendon, ca de corupție, dar dacă da, vor că marțele mite vechi. Este cum e, în hate, niște pauna șuțeană, de ce corupția din Zendon, de afară, de ce pe Balcan, mai încă se vor de la Sica, asta că am de matrițe ca să te. Deci, când joc e sarță, că n-ar cum ești adier, care e nu-ți mai înainte, cam ne-i clopte. Mai dar și niște hai de la Sica, miște ca ai tare, pe zgorțe, în tasmă, o să ca ar cane da cum lume. Բնական է, մենք ժողովրդի կողմը դուքեր ավարտում եք դրան, ասում եք, որ քաղաքական չկա, գործը քննում եք, հա։ Ինչպես է ոչ մի իշխանություն, որևէ իշխանություն, եթե դե չի ասել, որ սա քաղաքական հետապնդում է։ Ստալինը չի ասել, Ռուսիայի օրերը մի բան չեն ասում եւ մնացած, իհարկե ոչ մի իշխանություն դա չի ասի, դուք էլ չեք ասի։ Դա ինչպես է հիմնավորվում, այսպես։ Այսպես հարցերը։ Շատ բարի։ Հիմա ես կարծում եմ, բացի ասենք այս դժոխի դեպքից, ձեր որոշումը կարանքի, հավատացեք, սա մի օր կդառնա գովերում ուսումնասիրության առարկա, արդեն կարանքի տակի պահորդը շատ երաշխավորներ կան։ Ըստայդ եմ ինձ վտանգավորա։ Այնպես չի, եք այս խոսակցությունը դադարեցեք, հավատացեք, դուք մեզ չեք համոզի, որ սա քաղաքական հետապնդում չի։ Ավելի քան ձեր որոշումները առարկայացեք, ինչի՞ համար։ Մասնակիցների հարցնեք տալի, ախր պետք չի Հռոմի Պապից ավելի կաթոլիկներ։ Ունենք մի մասնակից այդ արդյունության, որը որ բողոք է գրել, ասել է դիտողոսները հետ տվել։ Չկա, չէ։ Ոչ մեկ չկա, նման բան չկա, ոչ մեկ չի ոգել, ասում ասում ամեն կարող կամ մասնակիցները դուժով ճանաչել։ Եթե իրենք ազար որ ոնց եք ճանաչել դուժով, եթե իրենք չեն գտնում որ դուժով են, առասարակ տեղյակ չեն դրա մասին և օգտվում են գնելենք իրենց բոլորով գնած անշարժունքից գնում Հանգստանը, ընդան առաջ և մնացած։ Իմ խնդրանքը հետևը մեկ նիստի ձեր փող են գետ ասում, ինչի մասին են այս խոսակցությունները։ Դուք ձեր որոշումը արդեն ունեք։ Հարգելի պարոն պատվարժան դատարան, հրապարակեք որոշումը գնանք առաջ։ Մեզ չեք բռնացնել խոսքի վրա։ Մելիքյանի չեք էլ հարցը, դեռ մեզ բռնացնեք դժվար Մելիքյանի բռնացնել խոսքի վրա։ Որի դերեն ակաճառվի ձեր որոշումը հիմնապրտվա, ոչ։ Զանգակը դունը չի աշխատում, կա 100 պատճառ, առաջին զանգակը փչացել է։ Այն 99 պատճառն ասում, ինչ եք խոսում։ Շնորհակալություն։